Իրադարձությունների քրոնիկաների եթերում 3 Բաքեի այգում բացված շատրվանը սարսափելի ողբերգության վայր է դարձել։ Այգու նոր վերականգնված շատրվանում հոսանքահարվել են 3 երեխա, 13-ամյա աղջիկը մահացել է։ Եվս 2 դեռահասներ մնում են կլինիկաներում, նրանցից մեկի վիճակը համեմատաբար ծանր է։ Նախաքննությունը սկսվել է շատրվանը, որտեղ գնդակ ինկնելու պատճառով ընկել են 55-րդ դպրոցի 3 աշակերտները, այս պահին փակվել է։ Հաստատությունը իր նոր տեղադրված լույսերով 3 հանդիսավոր կերպով բացվել էր։ Ավարտվել էր այգու վերականգնման 2-րդ փուլը՝ Վագե այգու պատմական շատրվանի և փոքրիկ Կասկադի վերականգնումը։ Ոստիկանությունում այգու տեղի ունեցած միջադեպի առնչությամբ հարցաքննությունները շարունակվում են։ Թբիլիսի քաղաքապետ Կախակալաձեն իր ցավակցությունն է հայտնել ողբերգական դեպքի առնչությամբ, ինչպես նաև նշել, հետաքննությունն ամեն ինչ կպարզի և հանցագործության մեղավորները պատասխանատվության կենթարկվեն օրենքի առջև։ Ինչպես պարզաբանել են քաղաքապետարանում, շատրվանը շահագործման է հանձնվել փորձագետի եզրակացության հիման վրա, իսկ մինչ այդ աշխատել է թեստային ռեժիմով։ Նախատեսվում է նաև փորձագիտական եզրակացություն տվողների հարցաքննությունը։ Տեղի ունեցած ողբերգական դեպքի պատճառով երկրում տեղի ունեցող ծրագրվող միջոցառումները չեղարկվել են։